Տիկին գալը իրոք որ աշխատանքային շատ մանրամասն քննարկում ենք ունեցել, այնտեղ որոշ անհանգստություններ կար, ուղղակի աշխատանքայիններ, փակնիստեր ավելի բաց են խոսում, քան որ բաց է, բայց մի բան եմ ուզում ճշտեմ, անհայտ կորած անհասկացության տակ, որտեղ ի սկզբանե նշում էր միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը հանվել է, թե չէ, եւ երկրորդը շատ կարևոր իրականում է նախագիծը, եւ երկրորդը ցավալիորեն անցնող տարիներին, երկար տարիներ, անհայտ կորած անձանց հարազատները շատ հաճախ դյում էին կտրուկ գործողությունների, դժվարություն էին ունենում տեղեկատվություն ստանալու, լիազոր մարմնից տեղեկատվություն ստանալու, այսինքն բանը հասնում էր այնտեղ, որ ԱԱՏ շենքի դեմ ցույց էին անում, որպեսզի ԱԱՏ տնօրենը ընդունի այստեղ կետ կա, որ հաղորդակցում անհայտ կորած անձանց ընտանիքների անդամների հետ եւ այլն։ Հնարավոր է արդյոք ինչ որ փոփոխությամբ խիստ կանոնակարգվի, այսինքն պարտավորված լինի լիազոր մարմինը, մարմնի ներկայացուցիչը բարբերական դրությամբ հարազատների հետ շփում ունենալու այսքան։ Շնորհակալություն հարցի համար։ Մենք անհայտ կորած անձի հասկացությունը չենք սահմանափակել միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու հանգամանքով։ Ես ինչպես նշեցի, անհայտ կորած անձ կարող է լինել եւ ռազմական գործողություններին ակտիվորեն մասնակցած եւ չմասնակցած անձը, որն անհայտ կորել է տարբեր իրավիճակներում, այդ թվում զինադադարի ժամանակ, այդ թվում խաղաղ պայմաններում, այդ թվում ռազմական գործողությունների ժամանակ եւ դրանից անմիջապես հետո, եւ կրկնում եմ, այդ ձեր հարցի պատասխանն է, որ ոչ միայն քաղաքացին կարող է համարվել անհայտ կորած անձ։ Ինչ վերաբերում է կոմունիկացիային հարազատների հետ, մենք այս մասին մտածել ենք եւ քննարկել ենք նաեւ ազգային անվտանգության ծառայության գործընկերների հետ եւ նախատեսվել է հետեւյալ դրույթը, որ ռեեստրում, որը պետք է վարվի լիազոր մարմնի կողմից եւ հասանելի լինի նաեւ պետական տեղական ինքնակառավարման մարմիններին, որպեսզի նրանք էլ կարողանան իրենց վերաբերելի տեղեկությունները լրացնեն, այդ տվյալները հասանելի են համապատասխան դիմումի հիման վրա անհայտ կորած անձի ընտանիքի անդամին։ Այսինքն ցանկացած դեպքում դիմումի առկայության պարագայում լիազոր մարմինը պարտականություն է կրելու հայտնել ռեեստրում առկա բոլոր տվյալների մասին։ Տիկին Գալյան, միայն ռազմական գործողություններին է վերաբերում, թե հատուկ միջոցառումներն են ներգրաված են անհայտ կորածների շրջանակ, դրա մեջ մտնում է թե չէ։ Տարբեր իրավիճակներում անհայտ կորած անձանց մասին է խոսքը, հակառակորդի հետ շփման գծում մարտական հերթապահության կամ մարտական առաջադրանք կատարելու հետևանքով նաև անհայտ կորած անձանց է վերաբերում, բոլորին է վերաբերում, եւ նաև ռազմական գործողություններից հետո հաջորդող 6 ամսյա ժամկետում խաղաղ պայմաններում, ինչպես ես արդեն նշեցի, անհետացած անձանց է վերաբերում։ Այդ սկզբում մարտական գործողությունների ընթացքում, որոնք հատուկ հանձնարարությամբ են